Եթե iPhone ես օգտագործում, ապա զգուշացիր նմանատիպ խարդախներից, ովքեր փորձեն քեզ համոզել Telegram-ով, որ դուրս գաս քո iCloud-ից, մուտքագրես իրենց iCloud-ը քո հեռախոսի մեջ ու դրա դիմաց քեզ, չգիտեմ, կամ գումար խոստանան, կամ չգիտեմ ինչ ակցիաների պիտի մասնակցես եւ այլ եւ այլ։ Ոչ մի դեպքում այդ ամեն ինչը չանես, որովհետեւ այս 15 Pro-ի տիրոջ պես դու էլ զոհ կդառնաս ու կբլոկեն քո հեռախոսը ու գումար կպահանջեն քեզանից։ Այս iPhone 15-ի պատմությունները լրիվ նույն կերպ բլոկել էին եւ գումար պահանջել։ Նշեմ, որ նման դեպքերում ինչքան հնարավոր է շուտ պիտի կապնվեք մեր հետ, որպեսզի հնարավորություն լինի բացելու։ Շատ են լինում դեպքեր, երբ շատ են ուշացնում, մի քանի ամիսներ անցնում վրան, նոր են դիմում մեզ ու արդեն շատ ուշ է լինում ու էլ բացման տարբերակ չի լինում, որտեւ հեռախոսի ստատուս կարգավիճակ է փոխվում։ Իսկ այս 15-ը հասցրեցինք բացել օֆիցիալ տարբերակով, աշխատում է ամեն ինչ։ Այնուամենայնիվ, եթե դուք էլ արդեն նմանատիպ խնդիրների առաջ եք, կարող եք կապնվել մեզ հետ։ Համարի տակ կա Viber, WhatsApp, Telegram, այսքանը։